Բարև բոլորին, դուք գտնվում եք Arkady Gaming YouTube-յան ալիքում։ Այսօր մենք խաղում ենք Minecraft առաջին անգամ։ Այս խաղը շատ է ուզում ես խաղալ վիդեոյով ու ես Minecraft-ից քիչ եմ գլուխ հանում։ Վերջին անգամ երևի 1.5 տարի առաջ եմ խաղացել, 1.20 եմ խաղացել, 21-ը այդքան էլ լավ չգիտեմ ու մենք վիդեոներով այդ իրարից արդեն կիմանանք։ Եկեք սկսենք մեր խաղը, հեռախոսով եմ խաղալու։ Создать мир, выживание ու անունը դնենք աշխարհի գոյատևում, գոյատևում առաջ առաջին գոյատևում, բայց ոչինչ։ Ու ես նորմալի չեմ թողի, երևի կփոխեմ լյողքի, ավելի մի քիչ հեշտոտ։ Ու մտնենք ստեղ տենենք էլ ինչ настройքաներ կա, որ պետք կլինի դզել։ Բոնուսնի սունդուկ ինձ թվում է առաջին անգամը լավ կլինի, կոորդինատները, ստեղ էլ ինչ կա։ Սի թող սենց մնա, արագ որ ծնվենք, եթե մեռնենք։ Ու սենց մտնենք ստեղ տենանք թե ինչ կա։ Գրում ենք օպերատոր ստեղ, սենց։ Ստեղ մեր չիտերը միացնենք, ես դեռ իմացած չիտերը չի լրիվ ուրիշ է։ Դե սախրանած ինվենտար անենք, որ մեռնենք, ինձ թվում է դուք էլ կուզենաք, որ մեռնենք, բայց բլոկները չկորի մոտներիցս։ Սի սենց։ Ու ոնց հասկացա, ստեղ ավելորդ բան չկա էլ, չէ։ Մեկ էլ մի վրկեն։ Վերջ, տալիս ենք создать, всё равно создать։ Ու ընտրում եմ ես մեջտեղինը, մի վրկեն, всё։ Դուք լայքեր դրեք, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի վիդեոները արդեն ավելի շուտ-շուտ դուրս գան, ու հուսամ ձեզ Minecraft-ը դուր կգա, որովհետև ես սկսել էի կարիերա երկու հատ, Լիվերպուլի կարիերան Պրեմիեր Լիգայի, մեկ էլ լեգենդի ուղին, բայց դրանք ձեզ դուր չկան, չեկան, դիտումներ չէր հավաքում, ես որոշեցի, որ հետ էլ չնկարեմ։ Ձեր մոտ շատ է դուր գալի pack opening-ը, տենց տարբեր խաղեր, ու որոշեցի սկսեմ Minecraft, որտեվ Minecraft-ը հայկական թվում ավելի շատ դիտումներ էլի հավաքում։ Սկսեմ, մեր միրը հələ չի սարքվում։ Դուք կարող եք կոմենտներում գրեք, թե էլ ինչ խաղ կարելի է խաղալ, բայց այդ խաղը լինի հեռախոսի վրա ու շատ загрузка չտա։ Ես մի հատ վիդեոն անջատեմ, միացնեմ, որ բացվի։ Ժող ջան, մեր աշխարհը ստեղծվեց։ Բացում ենք սունդուկը, տենանք ստե ինչ կա, կիրկա, տապոր։ Մի անգամ տապորով էսի քանդում ենք։ Օպա, շատ ուտելիք ստեղ ունեցանք մենք միանգամից։ Սկսենք ու հնարավոր է ժողովուրդ, որ ես game mode-ից օգտվեմ։ Ճիշտ է, դա վիդեո չի լինի, այս վիդեոյից դուրս կանամ էդ։ Բայց դե, մեր մոտ փեյդ կա, թե չէ, ու քիչ է համեմատաբար։ Բայց ոչինչ, մեզ այս տենց էլ է լավ։ Սկսենք ստեղ քանդել արդեն քարերը։ Օ, լավ շախտ արդեն ունենք։ Լավ այդի։ Ու ինձ թվում է ստեղ կմնա, որտեղ ծնվել եմ, տեղ էլ մնա։ Հետո արդեն կփորձենք ուրիշ տեղեր գնալ։ Ստեղ լավ քար ենք քանդում, այս քարից բաներ սարքենք։ Ու դուք, եթե ես մի բան սխալ անեմ, կոմենտներում գրեք, օգնեք ինձ, որ ես արդեն ճիշտ անեմ դրանք, էլի։ Ձեզ շնորհակալ եմ մեկ էլ 60 բաժանորդի համար, արդեն շատ-շատ արագ ենք սկսում աճել, ու դա լավ արդյունք է։ Մոտ ինչքան հավաքվեց, վայրկյան, հավաքվեց 15 հատ, հերիք է ինձ թվում է։ Վերստակ ենք սարքում, ու հելենք մի հատ վերև, տենանք, թե ինչ կարելի է սարքել վերստակով։ Թուր, տապոր, կիրկա, լապատկա։ Էս ի՞նչ է։ Հալավ, սինձի պետք չի, краситель է ինչ-որ։ Էդ ինվենտարս դզեմ։ Փեյդից բաները դնենք վերևը, որտեվ կարող է պետք չգա, ժարի տանենք։ Սենց դե մի քիչ հողը քանդենք, ճիշտ, հա, էլի, որ մեր տունը սարքվի ստե։ Ստեղ էս ծառն ենք քանդում, որ փեյդեր լինի, էլի, համել։ Վերջ, էս տերևներն էլ հեսա քանդենք։ Իրական կյանքում սենց բան չանեք, պետք չի։ Սրանք քանդենք, ու սենց մեր տունն էլ թող մի քիչ թաքնված լինի, կարելի է տենց ասել։ Ավելի լավ է հողը քանդենք, որտեվ ծառը երկար գործ է։ Ու ասեմ, որ ես հեռախոսով եմ խաղում, ավելի հեշտ է ինձ թվում է հեռախոսով, որտեվ տենց եմ սովոր։ Դասիժեններ կանենք ընթացքում, ու տենց ավելի կլավանա խաղել երևի։ Ու մեր խաղի իմաստը նրան մկանը, որ մենք սպանենք դրակոնին։ Էդի հենց Minecraft-ը վերջ չունի, բայց հիմնականում մարդիկ հենց տենց հենց դրակոնին սպանում են, ուրեմն նշանակում է իրանք խաղը անցան վերջը օֆիցիալ։ Ինչու չի վերաբերում մոդերով անցնելուն, էլի։ Սենց այսքան տարածք ինձ թվում է հերիք է։ Մեր սունդուկը մենք տնենք ստեղ, վեշեներնս էլ հետ են։ Ծաղիկ բանն մեզի պետք չի, ընթացքում հետո երևի կցանենք։ Մի վրկե։ Ֆակել ունենք, էդի ա լավ։ Ստեղ արդեն ինչ բլոկ ունենք, սարքում ենք, որ սիրուն տուն սարքենք, էլի։ Սիրուն չէ, սկզբի համար քնելու տեղ լինի զուտ, հետո արդեն կհասկանանք։ Ամենաշատը բիրոզա, ստեղ հա բիրոզան է շատ ու տիկվա եմ տենում, հավ եմ տենում, եթե գնաց հավին սպանենք, ճիշտ է, մեզ կրավատ էլ ա պետք, էդի չգիտեմ շուտ կլինի, ոչխար ա պետք կրավատի համար էլ, ստեղ մի հատ հավին արագ անում ենք, Օ, ճիշտ է, մոռացել էի օպիտի համար, օպիտ էլ ա պետք, որ հետո զաչար լինենք, ստե տիկվաներ կան, ու հավ, էս ինչքան շատ հավեր կա։ Հա, պետք է մեզի չի հետաքրքրում, եթենք մեր տուն։ Ա, ընկա, ընկա, չմեռնեմ, չմեռնեմ մենակ, վաղը նոր եմ սկսել։ Ա, վայ, վառվում է, ճիշտ է։ Ա, դուք իմ նման Minecraft չխաղաք, ձեզ պետք չի։ Օր սկիլետ էլ հարձակվա վրաս։ Oh my god։ Մի հատ արագ հաց ուտեմ։ Մեռան, չէ՞։ Օխ։ Տենց է դրանց պետք։ Շախտեն հետո արդեն լավ տարածք կսարքենք, կփակենք արդեն աստիճաններով կիջնենք ներքև։ Գնանք մեր տապորով տան մոտիները չքանդենք։ Գանք։ Համել այս տան մոտինը քանդենք, որ տարածք բացվի։ Դի մեզի պետք է ոչխար։ Արի ստե։ Դու երկու հատ ոչխար։ Ես կարամ մի ոչխարից երկու հատ որդ տա։ Ինձ թվում է չէ։ Օպս։ Վերջ։ Այս երկու կողմանի տարած անտառ է, էլի։ Մի կողմը բիրոզը է, մի կողմն էլ դուբը։ Եվ երկուսից էլ կսարքենք պոլը ու պատերը դուբից ու կրիշն էլ երևի արդեն բիրոզը։ Բայց ես մաքսիմում չեմ ուզում, որ փեյրից լինի, որովհետև եթե փեյրից լինի, ինչ-որ կարող է հանկարծ վառվի, էլի, միամիտ, չգիտեմ ոնց պիտի լինի, ու հնարավոր է ես ընկերներիս հետ էլ խաղամ, դե հաստատ չեմ ասում, բայց եթե դուք լայքերը հավաքեք, ձեր ուզենաք, էլի, որ ընկերներիս հետ խաղամ, ես անպայման իրանց կկանչեմ ու մենք միասին կխաղանք, էլի։ Հենց իհարկե իրանք համաձայնվեն։ Չէ, առանց իրանց հարցնելու ասում եմ իրանք գալու են իմ հետ խաղան։ Սենց արդեն ինչքան ունենք։ ունենք 18 հատ բիրյուզը, ես մի հատ վիդեոն անջատը միացնեմ, լավ քանդեմ ծառերը ու էլի գամ։ Մի վայրկյան։ Ինչ ժողովուրդ, ես արդեն մի ստակ փետ հավաքեցի ու ոչ հագուտը արագ մի հատ կրավատ սարքենք, քնենք, քանի զոմբի մոմբի չի եկել։ Արագ վարկեցինք, սա լույսը բացվի, արագ սկսենք սարքել արդեն, որ արդեն տուն ունենանք մյուս գիշեր։ Հեսա խնդրեմ 64 հատ ունեմ, 65-րդն էլ արդեն։ Այ, այստեղ սխալ եմ, որ ստեցնվեմ։ Սա ֆակել եմ դրել։ Սա մի հատ էլ լապատկով էս տանցքն մաքրենք։ Ու պոլը արդեն կարելի է սարքել։ Կրիշա չգիտեմ ինչ որ դեկորով անեմ, թե չէ, բայց դե վառվում են դե զոմբիները։ Տենց է, տենց։ Սա որ ոչ մի բրոնյա բան էլ կունենանք, вообще կայֆ կստացվի։ Նա տունը սարքում չկա կրիպերը գմփսնի, էլի։ Որտև PvP անելը մոռացել եմ արդեն։ Տարածքը բացվում էսքան։ Եկեք մի քիչ է փորեմ։ Սենց, սենց, սենց։ Հոպոս։ Ու մենք պետք է ասեմ, որ սիրուն տուն սարքենք ֆերմայով բանով։ Սիրուն լինի, էլի։ Սա ուգլեկան հերքև է, մտեք մտնենք, քանդենք։ Պեչկայա մեզ պետք լիքը բան ա պետք մեզ, կարճ ասած։ Գանք ստեղ ու տունը սարքենք արդեն։ Վсё։ Հողեր դնում ենք վերև, ստենց, մեկ է մի հատ հաց ուտենք, խնձոր օրինակի համար։ Պետք է մեր մոտակա տարածքներ լուսավորենք, որ զոմբիները չգան հանկարծ։ Ну, ճիշտ է, ես կսպանեմ, թուր ունեմ, բայց դե ապահովությունը չի խանգարում։ Սենց երևի 5 բլոկ, լավ թեկուզ սենց։ Չէ, հենց 5 բլոկ է, լավ բլոկ։ Սենց ենք անում, ես երևի շախմատի նման կանեմ։ Չէ, 5-ով փոքր է լինում, բայց չէ, լավ տոշնի է։ Սա էլ մի քիչ շատ կանք, այսենց։ Վсё։ Պետք է այն ծաղիկ քանդեմ, որ լինի։ Ծաղիկները ինչ մի բերին Minecraft էլի։ Չէ, էսի լինում է շատ պուջուր տեղ, դրա համար քանդում ենք մի հատ, չէ լավ, էսի չէ լավ։ Քիչ երկարացնում ենք։ Գոնե սենց, գոնե սենց ենք անում, այս սենց էլ նորմալ է։ Այս մի հատ քանդենք, հաջորդը արդեն կեթանք դուբ կբերենք։ Սենց ենք անում, մնում է չմոռանանք դուրս գալ սախրանից տանք, որ չկորի սաղ։ Դե մի մետ տենց լինում է, այս չեմ ուզի վիդեո մետ տենց լինեմ, փեդեսը կքանդենք ու ստեղ երևի դռան տեղը կանենք։ Սպավքենք ստեղ։ Այս պետք է կրիշը բիրյոզայից անե, լավ ոչինչ չի խանգարում։ Սի սենց, սենց։ Աչել է։ Պոլը երևի քանդեմ, տենց անեմ։ Հուսամ սիրուն տուն կստացվի։ Սա պտի ժելեզաշախտա էլ գնանք։ Սա ալմազները հեշտ կլինի գտնելը։ Ես ադից եմ շատ զզվում։ Դժվար անտեղ։ Սենց քանդում ենք շուրջ բոլորը։ Լավ կենդանիներ կա էլի էս անտառում։ Ուտելիքի մասին դրանք չմտածենք։ Վсё, սենց քանդում ենք ու դնում ենք։ Սենց, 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 սենց։ Հիմա սենց, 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 սենց։ Սենց, սենց, հիմա սենց, չէ, ստե երկու հատ նույն եղավ։ Սենց ենք անում, պոլը հաստատ էս վիդեոյում կպրծնենք, այլ պատերը կլիշը, էդի չգիտեմ հաստատ։ Սենց, սենց, հատ էլ սենց, ու սմ սիրուն կլինի սենց սա նախշով։ Սենց։ Ու հնարավոր է վիդեոների մեջ քիչ խոսամ, որտեղ հիմնականում Minecraft խաղալս միշտ լարվում եմ, նամանավանդ որ շախտայում եմ լինում։ Բայց դե խնդիր չի այդքան։ Օպա, սենց, սենց, Կզարմանայի սա ճիշտ լինի։ Կհերիքի ձեր կամքը։ Սենց, սենց, ու մաքուր։ Այս սենց սիրուն լինում է, մի հատ էլ կեղևազրկենք։ Ավելի սիրուն է տենց էլի։ Ամեն մի վայրկյան մի հատ ձայնը բարձրացնեմ ու լսեք։ Հավես էս կեղևազրկելու ձայնը։ Սա բայց տապորոս կպրծնի։ Ոչինչ, քար ունենք, քարի մասին կարող չմտածենք։ Սի սենց մեզ մնացել է պատերը, դուռը ու կրիշը, էլի։ Սել սենց։ Գնամ արդեն դուբ քանդեմ ու վիդեոն միացնեմ։ Այլ իմ ասածի վրա կրիպեր եկավ, կողս գմփաց։ Պիտի ուշադիր լինեմ սենց բաների համար։ Սա ստեղ սարքեմ, ծառը իմ համար հանգիստ քանդում, եկավ տրակցրեց։ Այ կրիպերին, կրիպեր անում։ Այլ լավ, ոչինչ։ Ես մի հատ վիդեոն միացնեմ, տեղի կացնեմ բանի համար, որ անցամ ծառ քանդելու։ Հայր պրծն ծառ քանդելը, այս տարածքը հետագայում կսարքենք։ Շատ շախտաներ կան տան կողքերը։ Ու սա այսքան հավաքել եմ արդեն, սկսենք սարքել։ Բարձրությունը երևի մի 6 բլոկ։ Սենց սարքում ենք, ես արագ տենց շարել չգիտեմ, բայց մաքսիմում արագություն եմ անում էլի։ Ու սենց հայելի նրա մեզի պետք է։ Ու այս ինչ մի կրիպերների բան ա սկսել։ Հո գիշեր ա, չի երևում։ Չէ, անում ես տեղի գալիս գմփում են, է։ Հա, ոչինչ։ Սա մեզի ֆակելներ էլ ա պետք գալու։ Սենց ինչքան 18 րոպե խաղում ենք, նորմալ է։ Մի 20-25 րոպե կխաղանք էլի։ Ու դուք կոմենտներում գրեք, ձեզ դուր գալիս է, որ կարճ ա լինում վիդեոները, ավելի, թե երկարոտ ա ավելի լավ։ Ու համարյա թե վերջ։ Կողմը չի լինում դնել։ Ինձ թվում է մի բլոկ, չէ, լա, մի բլոկ էլ անենք, քնանք, բայց երկու գիշեր արդեն խաղացինք, լավ արդյունք ա էդի։ Մոտակայքում կրիպեր բան ման չկա։ Սարդ ընդհանրապես չենք տեսել։ Զարմանալի է, բայց ձայները ես լսում եմ։ Կարող ա դուք չլսեք կրիպեր։ Սա ավելի լավ ա միանգամից էդում սպանամ, ինքը հանկարծակի չգա, էլի։ Ասենք, ես հետ էի ուզում այդ time, չեղավ իմ հետ գնալը։ Այ, պիտի գմփար սենց տնես, դա հիմա գմփար էլի։ Մի բլոկ էլ ենք բարձրացնում, ու մեզ տե ծառ ա խանգարում, իրեն խիստ ծառը չի մասնատվել, որտեվ պոչը կդրել եմ սենց ասած, ու սա ուտելիքերի մի հատ կանենք։ Սենց ու վերջում սենց, այս սենց բարձրությունը։ Լավ է, մի հատ էլ սենց ենք անում, որ դռան տեղ մնա նորմալ։ Всё։ Էն մի տապռոտ ծակ, կարելի եմ սարքել։ Սիրուն փոքրիկ տուն, որ դաշտել։ Ստե մեր մոտ ինչ կա, գազեր կարելի է ուտել, կամ սա մի հատ պեչկա սարքեմ, եթե կերիքի, չէ, քար չկա մոտս։ Ստե քանդենք քարերը, ու այդտեղ գլեկը։ Մոտիկ տեղ խոսքի ժելեզ ելներ, արա գնայիմ քանդեիմ գայիմ։ Ինչքան կարող ենք հավքենք, փեդե ունենք վառելու, եթե չերիքի։ Ուգլը շատ կարևոր բան է։ Եթե դուք խաղում եք, միշտ ուգլ ունեցեք ձեր հետ։ Որտեւ կարող է սենց ասել, լավ, այսքան հերիք է, էլ պետք չի, բայց իրականում շատ պետք է։ Համ էլ օպիտա լցնում զակայ։ Քանդեք էլ ինչքան։ Դե ինչ, արագ ստե սարքում ենք պեչկա։ Գցում ենք մեր ուգլը, չէ, տոպլիվը էսի։ Ստեղ գցենք մեր ոչխարի միսը, ուտենք ու վերջացնենք վիդեոն։ Դե դուռ սարքեմ։ Թվում է սենց դուռ ես որ խաղացել եմ, չեմ գիտեմ։ Minecraft, սենց սպիտակով տուն, սենց զրկեմ մինչև վերջում, այս կարը կեղևազրկեմ։ Տարածքը տենց էլ մնաց, էլ դրա համար շատ է պետք որ մենք տուն վերանորոգենք, կարելի ասել։ Սենց, սենց, ու վերջացնը, բայց հավես որ կեղևազրկում ենք, բայց շատ է տապորից կյանք տանում։ Մեր 4 հատ միսը վերցնում ենք, ուտում ենք առաջին մեր միսը ու վերջ։ Դե ինչ ժողովուրդ ջան, այսօրվա համար պատրաստել էի այսքանը, կտեսնվենք մյուս վիդեոներում, պակա։